կենտրոնական ընտրական հաշաժողովի նախագահ մազահերփանախոհ Միլլի Մեջլիսի ընտրությունների նախնական արդյունքների նվիրված մամուլի ուսուցիչ սկսրել։ Մազահերփանախոհը հայտնել է, որ 125 ընտրատարածքների 5895 ընտրատղամասերի արդյունքները, այսինքն ընտրատղամասերի 91% տվյալները արդեն ներկայացվել են կենտրոնական ընտրական հաշաժողով։ Այնուհետև կենտրոնական ընտրական հաշաժողովի նախագահ ուշադրությունը հրավիրել ընտրությունների նախնական արդյունքներով առաջատար թեկնածուների ցայքի վրա։ Եվս մեկ անգամ գրկվում են, որ դրանք կենտրոնական ընտրական հաշաժողովում ընդգրկված 6478 ընտրատղամասերի 91% արդյունքներն, այսինքն 5895 ընտրատղամասերի նախնական արդյունքները։ Ամբողջ երկրում ընտրողների ակտիվությունը կազմել է 37.27%։ Բաղվանից ընտրատարածքային ընտրական հաշաժողովի հրաշալիքները կսկսեն մոտ գործերով կենտրոնական ընտրական հաշաժողով։ Երկու օրվա ընթացքում ԿԸՀ-ում բոլոր 125 ընտրատարածքների կենտրոնական ընտրական հաշաժողովի հրաշալիքները ստանալուց հետո կենտրոնական ընտրական հաշաժողովի անդամներ, աշխատողներ և փորձագիտական խմբերը կուսումնասիրեն այդ փաստաթղթերը։ Եթե ԿԸՀ-ում որևէ դիմում կամ բողոքի ստացվել, բոլորը կուսումնասիրվեն։ ԿԸՀ-ն այս գործընթացները կավարտի ամենաուշը 20 օրվա ընթացքում։ Հետաքննությունների ավարտից հետո ԿԳՀ-ն որոշում կկայացնի և ստացված բոլոր փաստաթղթերը ԿԳՀ և ընտրատարամասերի ծառայությունների հետ միասին կներկայացրեն համանրական դատարան, հավելել է Պանահովը, այնուհետև պատասխանել է լրագրողների հարցերին։